Western Armenia TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Դավիթ Աղաջանյանին։ Բարև ձեզ, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Դավիթ, իսկ արմատներով որտեղից եք։ Մայրիկի կողմից Պարսկա հայքից, Ուրմիայի կողմերից, հայրիկի կողմից Մշեցի։ Այն գործունեությունը, որով այժմ զբաղվում եք, բավականին լայնաշերտ է։ Ձեր վրա ձեր գեներն են ազդել, թե դաստիարակությունը։ Ճիշտն ասած, հստակ չեմ կարող ասել, որովհետև ամեն դեպքում այսպես հայ ենք, էլի։ Բայց եթե խոսենք իմ դաստիարակության վրա ինչն է ազդել, մորական կողմիցս ավելի շատ են, որ պապերս, այսինքն նախապապերս եղել են այդ Մարաղա գյուղեն, հին Մարաղայի Արցախի հիմնադիրները, հիմնադիրը այսինքն, ու իմ նախապապը 1828 թվականին, երբ որ Պարսկաստանից հայերը Թուրքմենչայի պայմանագրով գաղթել են, տեղահանվել են, տեղափոխվել են Արցախ, այդ ժամանակ այդ հայերի խմբերից մեկը ղեկավարել է իմ նախապապը։ Ու այդ պատմությունը մեր ընտանիքում միշտ եղել է։ Հետո 1919 թվականին հայ-ադրբեջանական այդ բախումները Արցախում, հենց Մարաղայում, այնտեղ Ջևանշիրյան ուեզդ էին կոչում, այդտեղ իմ պապիկի, էլի մորական բնականում, պապիկի պապիկն է եղել գյուղապետը, ու թեև հայկական բան այդ աղբյուրներում շատ չկա իր մասին, բայց ադրբեջանական աղբյուրներում, նույնիսկ համացանցում Google-ով բան, արգին բաներ կա, ինչ-որ ցիտատներ կա իրենից, ոնց ինքը սպառնում ադրբեջանցիներին եւ այլն եւ այլն, ովքեր եկել էին առաջարկեին, որ մերոնք հեռանան այդտեղից, ու հետո իրենք լինում են, այսպես ասած, այն մարդիկ, ովքեր պահպանում են հայկական այդ տարածքը, մինչև սովետական զորքերի մտնելը, ովքեր հայաթափում են Մարաղան այդ ժամանակ, 19 թվականին։ Հետո նաև պապիկիս հայրը, էլի մորական կողմիցով, այդ երկրորդ համաշխարհային պատերազմում սովետական բանակի կողմից 41-ից առաջին օրերից գնացել է պատերազմ եւ 45-ի մայիսի 8-ին է զոհվել։ Այսինքն այդ կողմից միշտ եղել է մեր տանը խոսակցություններ, թե երկրորդ համաշխարհային պատերազմի, թե ազատագրական պայքարի այն մեր բուրըն շրջանի եւ թե ավելի վաղ, մոտ 200 տարի առաջ, իսկ հորական կողմիցս դե հայրս Արցախյան պատերազմի բավական ճանաչված մասնակիցներից է, բանակաշինության հիմքերում է կանգնած եղել Հայաստանի, ցենց ոնց որ անընդհատ ամեն օր դա մեր տանը եղել է, այսինքն ես 5-7 տարեկանում եմ լսել Մոնթեի մասին, Լեոնիդի մասին, տեսել անձամբ կոմանդոսին, բազմիցս, այսինքն ցենց միշտ էլ եղել է դա։ Կարելի է ասել, որ այս հայրենասիրական ուղումները գալիս է ձեզ ընտանիքից։ Արդյոք հայրենասիրությունն է ձեզ մղել, որպեսզի դուք ծավալեք այս գործունեությունը։ Իրականում, այսպես ասեմ, մեր ընտանիքում երբեք այդ հայրենասիրություն բար չի եղել, եղել է պարտք, ու այդ, որ ասում են, բան, բուսիդոն, էլի, մարտիկի ապրելակերպի կանոնները, եթե ճիշտ եմ թարգմանում, ու դա չի համարվել ինչ որ հայրենասիրություն, եղել է բնական մարդու ոնց որ գործունեություն, կյանքի ապրելակերպ։ Ուղղակի այս վերջին, ու ես միշտ այդ բառին բացասական եմ վերաբերվել, բայց այս վերջին պատերազմից հետո ես ահագին շփվել եմ, էլի, թե զինվորականության հետ, կամավոր թե բանակ կապ չունի, թե այստեղ թիկունքի հետ, եւ նաեւ այն մարդկանց հետ, ովքեր որ չեն ընդհանրապես անտարբեր են եղել, ես հասկացա, որ մեր երկրում իրոք կարող մի քիչ որոշ մարդկանց դուր չգալ, բայց ահավոր բացակայություն կա էլի այդ հայրենասիրության շատ-շատերի մոտ։ Դրա համար ես զգացի, որ արդեն ես ինքս եմ սկսել որոշ մարդկանց հայրենասեր անվանել, որ ասում եմ շատ հայրենասեր տղա է կամ շատ հայրենասեր մարդ է, աղջիկ է եւ այլն, ու այդպես, դա հայրենասիրության մասին։ Ինչ մնում է գործունեությանը, ես միշտ ակտիվ գործունեության մեջ եմ եղել, բայց այս վերջին շրջանում, ասենք 2014 թվականից արդեն որպես հանրային գործիչ, կազմակերպիչ
կազմակերպել եմ տարբեր միջոցառումներ, հանդիպում եմ մտավորականության հետ, մեր տարբեր ազգային գործիչների հետ, տարբեր մեր հայ մեծերի նվիրված միջոցառումներ եւ այլն, ու Երևանում եւ Մոսկվայում արդեն 7 տարի է սրանով զբաղվում եմ։ Ես էլ ես վերջին նախաձեռնությունը, որի մասին երևի մի քիչ հետո կխոսենք, այդ դրա շարունակական մի մասն է։ Մի փոքր խոսենք ձեր վերջին նախաձեռնության մասին, խոսքը համերգի մասին է։ Ինչպես նախաձեռնվեց համերգը, ովքեր էին ներգրավված այդ աշխատանքներում, մի փոքր ավելի մանրամասնենք։ Հայաստանում մենք խնդիր ունենք, բազմաթիվ խնդիրներից բացի, առողջ ապրելակերպի եւ զանգվածային մարմնակարթության սպորտի հետ կապված։ Միջազգային տարբեր փաստաթղթերում, պայմանագրերում իրավական, որոնք բարձրագույն ուժ ունեն, օրենքի ամրագրվում է անընդհատ սպորտով զբաղվելու պայմանների մատչելիությունը։ Այսինքն, որպեսզի մարմնակարթությունը լինի մատչելի եւ, այսպես ասած, հասարակության համար նաեւ անվճար։ Դու կարող ես ընտրել գնալ թանգանոց մարզասրահ, թե պարապել դուրսը քո բակում եւ այլն։ Շատ երկրներում այդ ամեն ինչը պահպանվում է։ Մեզ մոտ դա ինչ-որ ագին բարդ վիճակում է, ու մեր հասարակությունը, եթե մենք տեսնենք, սա ինչ-որ քննադատություն բան չի, էլի, սա ընդհանուր խնդիր է, որ ես դա տեսնում եմ, ու իրոք շատ-շատերը կհամաձայնեն, որ մարդիկ իրենց քաշին չեն հետևում, շատ-շատերը չեն հետևում իրենց ֆիզիկական մարզավիճակին։ Դա այնպես չի, որ ինչ-որ գեղեցիկ մարմին ունենաս, ինչ-որ մարդիկ քեզնով հիանան։ Դա առաջին հերթին առողջություն է։ Մենք գիտենք, չէ, որ ասենք տարբեր երկրներում, օրինակի համար 45 կամ 50 տարեկան մարդիկ, միջին բանով, չեմ ասում առանձին, տարբեր տեսք ունեն։ Հիմա մեր մոտ այդ խնդիրը կա, մեր մոտ մարդիկ ավելի շուտ են ծերանում տեսքից, բացի խնդիրներից, որ մենք այսպիսի քաղաքական բարդ իրավիճակում ենք եւ այլն, դա գալիս է նաեւ ապրելակերպից։ Ասենք այն մարդը, որ ամեն օր գոնե կես ժամ 40 րոպե մարզվում է, թե կուս թեթև, վազում է 2-3 անգամ շաբաթը առավոտը մի 15-20 րոպե, նվազագույն բաներն են, էլի ասում, առանց որևիցե ծանրաբեռնելու։ Այդ մարդը միշտ ավելի լավ տեսք է ունենում, քան իր, մյուս, ասենք, աշխատանքի գոլեգան կամ հարևանը շենքի, ով որ դրանով չի զբաղվում նույն տարիքի։ Ես իմ տարիքացիների համար նույն բանը կարող եմ ասել։ Դրա համար սա կարևոր բան է, դա ազատում է մեր հասարակությունը շատ հիվանդություններից։ Մենք գիտենք, որ մեր հանրության մեջ այդ առողջության խնդիրը շատ ուժեղ է։ Մանավանդ որ մենք առողջապահության բանը ունենք, խնդիրը ունենք, մարդիկ գիտեք, որ շատերը դուրս են գնում, բուժվում եւ այլն, շատ մարդկանց, որ կյանքը փոխվում է մի հատ հիվանդության պատճառով, սա կանխարգելում է բազմաթիվ այդպես խնդիրներ։ Երբ որ իսկ ձեր կողքին ովքեր կանգնեցին այս նախաձեռնության սկզբում, որ աջակցում էին ձեզ հետ, հավասար աշխատում էին, ովքեր էին նրանք։ Դե իրականում հավասար աշխատել մի քիչ չեմ ասի, հələ որ, որովհետև առաջինը նախաձեռնությունը վերջնական չի իրականացել։ Երկրորդը իմ հիմնականում բոլոր մարդիկ էլ ինչ-որ մի նախաձեռնության մեջ են կամ մի կարևոր աշխատանքի են եւ այլն, հիմնականը նախաձեռնությունը իմն է, բայց ընկերներ ունեմ, ովքեր իրոք առաջին հենց իմ խնդրանքով օգնեցին ու միացել են այս ամեն ինչին, այն որ մենք կողքից ինչով կարող ենք օգնենք, էլի, այդպես նշեմ իրենց, բարևեմ իրենց, ու եթե ինչ-որ մարդկանց մոռանամ, չնեղանամ, որովհետև իրոք չի պատրաստվել այս հարցին, էլի։ Օրինակ համերգ, երբ որ ես համերգ արեցի, մենք չասեցինք երկու բառով ասեմ, մեր հանդիսատեսն էլ իմանա, հուլիսի 1-ին ես կազմակերպեցի Մեծոյում Երևանի կենտրոնում բարեգործական համերգ, եւ այդ համերգի հասույթն է նաեւ միանալու այս ֆոնդին մարզահարապարակների, որոնք պետք է սկսենք բարբերաբար կառուցել Երևանում, հետո մարզերում արդեն, եթե ամեն ինչ լավ գնա։ Հենց առաջին ոնց որ արձագանքողներից էր Սերգեյ Սարգսյան, Արմ Կոմեդիի, ով իմ լավ ընկերն է վաղուց, ու այս անգամ ինքն էլ շատ սիրում է այդ առողջ ապրելակերպ եւ այլն, ինքը միացավ մեր Լուսինեն Թորոյան, ժողարվեստի թանգարանի տնօրենը, ով այն որ
ամեն օր կապի մեջ է, իրոք աջակցումը կարելի ասել ամենաշատ գործը ինքն է անում։ Գրիգորյան Դավիթը մամուլի ծառայություններում ագին ինքը հայտնի է, տարբեր մեծ համերգների PR-ով է զբաղվում, ինքն էլ ագին օգնեց։ Արտուրը Դալակյանին լավ ընկեր, օպերայի աշխատակազմի ղեկավարն է, օպերայի թատրոնի։ Բագրատը Տերտերյան ինքը անձնական ագին աշխատանք կատարեց երաժշտական տարբեր գործողությունների շուրջ, որոնց մի մասը անվճար էր, դա էլ էր կարևոր։ Եվ մնացած մեր բոլոր ընկերները, ովքեր որ միացել են ու շարունակում են միանալ, այս մարդիկ ուղղակի են մարդիկ են, ովքեր որ այսպես մենք մոտ ամիսը 1-2 անգամ հավաքվում էինք դեռ նոր տարվանից, այս թեմաները քննարկում էինք այս թեմով էլի տարբեր վայրերում։ Սոցիալական տիրույթում ձեր նախաձեռնությունը շատ մեծ արձագանք ստացավ, ինչպես դա ձեզ հաջողվեց։ Ես կուզեմ նաև ողջունել մեր բաս թողեցի, դա մեր ամբշամարտի օլիմպիական հավաքականին, մեր մարզիկների, ճանաչված մարզիկներից մի քանիսը ներկային համերգին, և շատ համակրանքով վերաբերվեցին այդ գաղափարին, որոշեցին իրենք էլ հետագայում ինչով հնարավոր լինի աջակցեն, ու կապված ինչպես ստացվեց, որ ագին արձագան գտավ։ Իրականում իմ կյանքում երբեք չի եղել էլի այսպիսի մի բան, որ սենց ինչ-որ որ շահում է լինում, հա, որ սենց մի օրում ինչ-որ սենց կտրուկ մի բան փոխվում է, միշտ ամեն ինչ եղել է բարդ տարիների, ամիսների, ամենօրյա աշխատանքի արդյունքում։ Ես էլ դրանցից մեկն էր, ուղղակի այն փաստը, որ ես տարիներ շարունակ սրանով զբաղվել եմ ու հնարավորինս միշտ փորձել եմ լինել և եղել եմ ազնիվ այդ գործի մեջ, դրա համար մարդիկ տարիներով տեսնելով այդ ամեն ինչը վստահություն են ավելի ստանում ու ավելի շատ աջակցում են ու առանց կաշկանդվելու միանում են մեզ։ Օրինակ մի քանի ճանաչված մեր երգիչներից ուզում էին այդ օրը երգեին, բայց ուրիշտեղ համերգ ունեին։ Անդրանիկը Հարությունյան ելույթ ունեցավ, հայտնի Անդոն, որ համ հումորային դերասան է, համ երգիչ, այսինքն տարբեր էլի անվանի մարդիկ ուղղակի չկարողացան իրենց համերգի պատճառով, այսինքն դա ուղղակի տարիների աշխատանքի արդյունքն է։ Արդյոք բաց եք համագործակցության համար, կարող են մարդիկ միանալ ձեր ծրագրին, և եթե այո, ապա ինչպես։ Հիմնականում ես, քանի որ այդ նախաձեռնությունը նոր է սկսել, մենք իհարկե ուզում ենք, որ նա շատ մեծ դառնա այն, բայց պատերազմի ժամանակ էլ այդ գործունեությունը, որը ես իմ ընկերների հետ ծավալել էինք, կրկին մեր անձնական Facebook-յան էջերով էր գնում, տենց ինչ-որ պաշտոնական բան չէինք տալիս, բայց արդյունքը մեծ էր բավականին։ Հիմա էլ նույն կերպ, դուք կարող եք ուղղակի ինչ-որ սոցիալական կայքերի բաները նշել, կարող են մտնել, գրել ինձ և միանալ սրան։ Մի քանի խոսքով ես արդեն ասեմ հանդիսատեսի համար, որ նրանք ավելի հասկանան այս ամեն ինչի կարևորությունը, այստեղ առաջինը դրվում է սպորտի մաչելիությունը, երկրորդը սպորտի հասանելիությունը բոլորի համար, մեր այս մարզահրապարակի բացառիկությունը լինելու է նրանում, որ այն լինելու է առաջինը Հայաստանում, որը նախատեսված է լինելու իր որոշ մարզասարքերով, նաև առողջական սահմանափակումներ ունեցող մարդկանց համար, այսինքն ովքեր որ խնդիր ունեն, ասենք ինչ-որ մարզասարքերից օգտվելու, դրանց իրենց համար է նաև նախատեսված լինելու դրանք։ Եվ իհարկե ընդհանուր այդ սպորտի գաղափարը, սիրողական սպորտի, որովհետև երբ որ ուսումնասիրում ես ընդհանրապես միջազգային պրակտիկան, ես մի 2 ամիս է ամեն օր 1 ժամ ու կես կարդում եմ այդ ամեն ինչը, շատ-շատ տարբեր սպորտի մասնագետներ նշում են, որ պրոֆեսիոնալ սպորտի, արհեստավար սպորտի զարգացման հիմնական գրավականներից մեկը, այսինքն այդ շարժող ուժերից մեկը մասսայական սպորտի զարգացումն է, այսինքն երբ որ դու զանգվածային սպորտը զարգացնում ես, տոկոսային հարաբերությունը ավելի է մեծանում, որ այնտեղից կդուրս գան արհեստավոր սպորտսմեններ։ Հիմա մեր դեպքում սա էլ է աշխատելու, համոզված ենք մենք, ու իհարկե շատ կարևոր է, մեզ շատ են ասում, որ դե հիմա պատերազմից հետո այդքան խնդիրներ կա և այլն, բայց քանի որ ես էլ իմ մյուս ընկերներն էլ ում նշեցի, բոլորս էլ սեպտեմբերի 27-ից մինչև այս վերջերս էլ
ամեն օր այդ գործունեության մեջ եղել ենք, բարեգործական եւ այլն, դրա համար մենք մի տեսակ չենք կաշկանդվում, էլի որ հիմա էլ է սրանով ենք զբաղվում։ Սա կարևոր է, պետք է սա անել, զարգացնել բոլոր մեր այն մարդիկ, ովքեր համագիր կլինեն այս գաղափարին, կուզեն միանան, թող միանան, օգնեն ինֆորմացիոն տարածմամբ, գումարով եւ այլն, ու ինչքան արագ անենք ու շատ անենք, այնքան ավելի արդյունքը մեծ կլինի ու նկատելի։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ձեզ էլ մերսի։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Դավիթ Աղաջանյանի հետ։ Կհանդիպենք։